պետք է վստահեք, փետրվարի 22, միայն ինձ պետք է վստահեք, այդ դասը անպատճառ սովորեք, այդ ժամանակ է, որ իրոք օգնություն կստանաք արդեն, կուղղեք ձեզ և կառաջնորդվեք իմ կողմից։ Իսրայելի ժողովուրդը կարող էր շատ ավելի շուտ մտնել խոստացած երկիրը, սակայն իրենց կասկածներն ու վախերը նրանց շարունակ ետ դեպի անապատ էին քշում։ Մի մոռացեք, որ վարանումները, կասկածները, տարակույսները ուշացնում են Աստծո գործերը։ Դուք պետք է կամ ամբողջովին վստահեք ինձ, կամ ոչ։ Ես ձեզ արդեն ասել եմ, թե ինչպես պետք է ապրել։ Պետք է կատարեք իմ բոլոր ասացները։ Ես սիրում եմ ձեզ, իմ որդիներ, ամրացեք և վստահեք իմ մեծ սիրուն։ Այդ սերը երբեք հուսախաբ չի անի ձեզ, միայն թե դուք էլ սովորեք հուսախաբ չանել ինձ։ Ահ, եթե իսկապես տեսնել կարողանայիք, ապա կհասկանայիք այդ ժամը։ Սովորելու շատ բան ունեք, վախը վանելու ու խաղաղությունը ձեռք բերելու համար։ Ձեր այդ տարակույսները կասեցնում են իմ գործը, պետք է հրաժարվեք երկմտանքներից։ Ես մեռա ազատելու համար ձեզ մեղքից, տարակույսներից ու մտմտուկներից, պետք է հավատաք ինձ բացարձակապես։